ունեք հրաշալի, բայց եւ այնպես շատ տխուր մի երգ, որը կոչվում է Անիծված սեր։ Դա իրական պատմություն է։ Ճիշտն ասած, չի կարելի ասել հորինված է եւ չի կարելի ասել իրական է, բայց կարամ ասեմ մի քանի իրական պատմություններ, ոնց որ իրար հետ համատեղել ենք եւ ինչ որ մեր ձեւով ներկայացել ենք այդ երգը, բայց իրական չի, ոչ մեկիս հետ չի պատահ այդ դեպքը։ Այո։ Ո՞վ է գրել խոսքերը երգի։ Խոսքերը երգի ես եմ գրել։ Շատ եղեցի գնել։ Բայց շնորհակալ եմ։ Իսկ ձեր երգերից ո՞րն է ամենասիրվածը հանդիսատեսի կողմից։ Ձեր կարծիքով։ Առաջի ալբոմից ես կասեի Անիծված սերը Երևան իմ սրտում։ Երկրորդ ալբոմից ճիշտ ասած դեռ նոր ավոր հելել, շատերից շատ տարբեր կարծիքներ ենք լսում, բայց երևի դեարի ում է սպասում, ես ուզում եմ, չգիտեմ, տարբեր մարդիկ տարբեր երգեր են սիրում։ Նույնը կասեմ Երևան իմ սրտում երգի համար, շատ հաջողված երգ է, ինձ կասկանեմ բոլոր նրանք, ովքեր նոր են եկել Ամերիկայի միացյալ նահանգներ։ Այո, տարբեր ոճի երաժիշտների հետ շատ եք համագործակցում և որ ոճն է ձեզ ավելի դուր գալիս։ Ճիշտ ասած, մենք լսում ենք տարբեր տեսակի երաժշտություններ առանց բացառության, ուրեմն այո, տարբեր ոճի երաժիշտների հետ աշխատում ենք, համագործակցում ենք, ես վերջերս ուրեմն աշխատում եմ Անիտ Համրազյանի հետ, երկուսով միասին սինգլ բաց թողեցինք իր ալբոմի մեջ, որը կոչվում է Change, աշխատում եմ իր ալբոմի վրա, ուրեմն մոտ մի 6-7 հատ գործ եմ արել, երգերը ես եմ հիմնականում պատրաստում իր համար։ Եվ տարբեր արտիստների հետ աշխատում ենք, դամ Ռաֆոն թե ոմանացը շարունակի, եթե հիշում եք, ճիշտ ասած շատ են, չեմ կարող մի շեմ ասել, ու մենք ենք աշխատել։ Անզամբ Reincarnation-ներ Անի հետ ենք հետո աշխատել, դեռ իր առաջի ալբոմի մեջ մենք ունենք դուետ, նաև Միկոն առանձին երգ ուներ իր համար պատրաստած, հիմա արդեն շարունակում են իր երկրորդ ալբոմին ու ասեմ, որ լիովին փոփոխվել է ու շատ դեպի լավը ավելի, շուտով կլսեք։ Ու մետ էինք էլ աշխատել, դյուս ման շատ հին տարբեր արտիստներ, հիմնականում ասենք հիփ-հոփ, ռեգե ոճի մեջ ենք դեռ համագործակցել և փափա։ Ո՞վ հետ է եղել ամենադժվարը աշխատել։ Ճիշտ ասած, դժվարություն չենք տեսել այդքան։ Rap ոճը հայերի տասարտների մոտ հասցրել է այնքան տարածում ձեռք բերել, որքան ամերիկացիների մոտ է տարածված։ Չի ասի, դա դեռ նոր է սկսվում, ինչքան էլ ճանաչումը գնալով արդեն շատանում է, թե rap երկիչների մեջ հայկական, բայց այդքան շատ դեռ չի խորացել, չի զարգացել։ Իսկ ինչ վերաբերում է ասենք ամերիկյանի մեջ, դա ամերիկյան շոու բիզնես, երբ որ ասում ես, կապ չունի, դա կլինի rap ոճը, կապ չունի, կլինի pop ոճը, դու խոսում ես աշխարհի մասին։ Քանի որ եթե աստուածա մտար ամերիկյան շոու բիզնես, sense ասեմ, ուրեմն աշխարհով մեկ ճանաչումդ կարած ձեռք բերես։ Իսկ հեռանկար կա, որ այս շոու բիզնեսի ներկայացուցիչները, rap երկիչները մտնեն ամերիկյան շուկա։ Դե ամեն ինչ կյանքում հնարավոր է, ուղղակի պայքար եւ պայքար։ Իսկ դու կցանկանայիք մտնել ամերիկյան շուկա։ Մեծ հաճույքով։ Ես հաջողություն։ Ես ուզում եմ ընդհատել մի քանի ռոպեով այս զրույցը, եկեւս մեկ անգամ հիշենք մեր հովանավորներին։ Մեր հաղորդումը հովանավորում է Զեյթուն նպարատունը իր համեղ եւ թարմ սննդամթերքի, քաղցրավենիքի եւ մուսամթերքի տեսականիներով։ Այստեղ գործում է խորովածի, քյաբաբի եւ շատ համեղ թխվասքների պատվերներ։ Զեյթուն նպարատունը գտնվում է Նորթ Հոլիվուդում եւ Հոլիվուդում։ Ռոլի ազավացեցի ճմպելիքները, տանձի, դեղցի, մանգոյի վարդի համարով լիմոնատներ եւ հանքավան հանքային ջուրը հեռախոսահամար 8189680088 զանգարեք եւ դիմեք Փոսի Միթյանին։ Դուք նույնպես կարող եք փորձել Ռոլի ազավացեցի ճմպելիքները։ Մեր հաղորդումը հովանավորում է նաև Եղնիկ ռեստորանը, որը ունի շատ համեղ ճաշատեսակներ նախատեսված տարբեր առիթների համար։ Իհարկե մատչելի գներով։ Այստեղ գործում է նաև Թյուգո ծառայություն։ Եղնիկ ռեստորանը գտնվում է Նորթ Հոլիվուդում, Շերմանվեյ և Իթլ փողոցների վրա։ Եվ ովքեր ցանկանում են սովորել լատին ամերիկյան, եվրոպական, դասական և այլ ոճի բարեր, կարող են հաճախել Munchyan Sisters Dance Studio։ Տեղեկությունների համար կարող եք զանգահարել 8185179561 հեռախոսահամարով։ Եվ Կարապետյան Dental Corporation ատամնաբուժարանը կատարում է հետևյալ գործողությունները. Դնդերի բուժում, պրոտեզավորումներ, շարժական եւ ոչ շարժական, տարբեր տեսակի վիրաբուժական միջամտումներ, իմպլանտներ, ատամների հեռացումներ, բարբարակ կուրուցքների հեռացումներ, կոսմետիկ լնդերի վիրահատություններ եւ այլն։
բժիշկ Արմեն Կարապետյանը ունի 38 տարվա փորձառություն եւ նա այդ բոլոր գործողությունները կատարում է հենց անձամբ։ Եվ շարունակում ենք զրույցը, ինչ պլաններ ունեք։ Ուրեմն աշխատում ենք մեր երրորդ ձայնասկավառակի վրա արդեն, որը չգիտեմ երբ լուս կտեսնի, բայց շուտով հույսով եմ, ինչպես նաեւ կփորձենք անել նոր համերգներ, մասնակցել տարբեր տեսակի համերգներին եւ ուրիշ արտիստների հետ նոր պրոյեկտների վրա աշխատել։ Եվ դեռ այդքանը։ Իսկ Հայաստան գնալու մտադրություն ունեք, պլաններ կան։ Այո, շատ ենք ուզում Հայաստան գնալ, ուրեմն հույսով եմ ամեն ինչ, եթե լավ ստացվի մյուս տարի, երևի խմբով կգնանք, եթե լավ ստացվի ամեն ինչ մեր ուզածով լինի, հույսով ենք կգնանք բոլորով եւ այնտեղ մեծ սիրուն մենա համար կանենք։ Իսկ ամերիկյան ռապ երգիչներից ո՞ւմ եք ավելի շատ սիրում դուք։ Դա ճիշտն ասած, որ թվարկեմ շատ կթվարկեմ, բայց մի քանի անուն ասեմ, ուրեմն Lil Wayne, Eminem, The Tupac-ը չարժի չասել, որովհետև բոլորն են ճանաչում շատ շատերին։ Իսկ դու։ Նույնը։ Նույնը, որովհետև իսկականից չափի շատ են թվարկել այն չի, բայց հիմնականում իմ համար առաջնական Tupac եւ Eminem-ը ես կասեի։ Միգել Սերվանտեսը ասել է, ընկերոջ համար մեռնելն այնքան դժվար չէ, որքան գտնել այնպիսի ընկեր, հանուն որի արժե մեռնել։ Ունեք այնպիսի ընկերներ, որ միշտ ձեր կողքին են։ Այո, իհարկե։ Նստած են հիմա ձեր դեմը։ Դե, ճիշտ է, ամեն մեկս էլ ունենք մեր ընկերները Հայաստանում կարոտի մեջ եւ այլն, բայց հիմնականում հիմա ստեղ ունենք, նախ մենք էլ շատ լավ ընկերներ ենք, բացի այս երաշտականի կյանքը եւ այլն, մենք առաջնական շատ լավ ընկերներ ենք, իսկ մնացածը երկրորդական արդեն գալիս։ Այո։ Դե շատ ավելացնելու բան չթողած Ռաֆոն, ճիշտ է ասում, մենք լավ ընկերներ ենք, ու ունենք էլի մի քանի լավ ընկերներ, որոնց շատ մոտիկ ենք եւ շատ հոգե հարազատ ենք եւ միշտ համար եթե միշտ իրար կողքին ենք, թե լավ, թե վատ, թե տխուր, թե ուրախ, փորձում ենք միշտ իրար լինել։ Ժամանակ ունենում եք ընկերների հետ անցկացնելու։ Անպայման ժամանակը միշտ կա ընկերների համար, ընտանիքի համար առանցին, երաշտության համար առանցին։ Այո, իսկ երբ նոր եք եկել Ամերիկայի Միացյալ Նահանգներ, սովորեցիք այստեղ դպրոցում իհարկե, ինչով էին տարբերվում այստեղի երիտասարդները, ամերիկահայ երիտասարդները Հայաստանի երիտասարդներից։ Ճիշտն ասած, շատ բաներով են տարբերվում, քանի որ արդեն ապրելակերպնելա տարբեր Ամերիկայի եւ Հայաստանի։ Ես շատ չեմ գնացել դպրոց, այստեղ high school ասած, շատ չեմ գնացել, մոտ մի քանի ամիս, մի 3-4 ամիս։ Դե մտածելակերպները շատ տարբեր արդեն, որտեղ իրանք արդեն ուրիշ ձևով են մեծանում, ուրիշ ապրելակերպին են սովոր, Հայաստանում լրիվ տարբեր է։ Իսկ շատ համակերպվեցիք։ Ես ճիշտն ասած 2 տարի ուղիղ լացել եմ, որ հետ ուղարկեն ինձ, բայց չեն ուղարկել ու տենց հարմարվեցի ոնց որ, բայց հարմարվելու ամենամեծ պատճառներից մեկն էլ այն էր, որ Երևանի խումբը ստեղծվեց եւ ոնց որ էտի շատ ինձ բայց Ամերիկայում, դրա համար հիմա արդեն ոնց որ հարմարվել ենք։ Ուզում եմ յուրաքանչյուրիս մոտ այդպես լինում, որ չեն կարողանում հարմարվել, ուզում ենք Հայաստան գնալ։ Էտի մոտակա երևի 2-3 տարի, ոնց հետո արդեն կամս փոխում։ Դե գիտեք ոնց, բոլորի մոտ է նույն թեման, որ շարունակեմ, բոլորի մոտ է լինում, որ սկզբից երբ ուզում ա լինի, կան հիմա թե 2 տարի հետո թե ինչ, տարբեր է, որովհետև սենց նայենք, ամեն մի տուն ունի իր օրենքները, ամեն մի տուն ունի իր ձևը, կարող ամի տուն մտնում ես, պետքա ոտաբոբիկ քայլես, մարդն է այդ օրենքը դրել է եւ այլն։ Հիմնականում անձամբ ես որ եկա սկզբից մի փոքրիկ դեպք, ասենք